Պարոն Սուքիասյան, անվտանգության երաշխավոր էինք, չպիտի կռվեինք, որ դուք հիմա ասում եք կռվել ենք, զոհեր ենք տվել։ Դուք ներողություն, նախ ով եք, որ Ես Նարեն եմ Գնունի, Մեդիա լրատվամիջոց։ Լսեք, Մեդիա Հաբ լրատվամիջոց եք, գնացեք ձեզ ֆինանսավորողից հարցրեք ոնց պետքա լիներ։ Շնորհակալություն, ինձ էլ կարևոր չի։ Ասեք ինչ եք ուզում, պատասխանեմ ձեզ։ Չպիտի կռվեինք, հա, չպիտի անվտանգության երաշխավոր լինեինք, եթե Հայաստանի Հանրապետությունը պետք է նայի ընդհանուր, Հայաստանի Հանրապետությունը սա մեր միակ միջազգայինորեն ճանաչված պետությունն է, մենք պետք է շատ զգուշ լինենք, շատ խելոք լինենք եւ պետք է այնպես անենք, որ Հայաստանի Հանրապետությունը շատ ռիսկերի չդիմի եւ Հայաստանի Հանրապետությունը հարատև լինի։ Սա է խնդիրը։ Լինելու է հարատև ըստ ձեզ, եթե Այդ արդեն լինելու է, չի լինելու, իհարկե կլինի, եթե մենք բոլոր այն նորմերը, որոնք որ միջազգայինորեն կա, ճանաչենք, Սուրբ Գրքի պես ընդունենք։ Շնորհակալություն բոլորից։